Լի գործընկերներ, ես իհարկե 10 րոպե չեմ խոսի, բայց այնուամենայնիվ ուզեցի անդրադառնալ մի հարցի, որի շուրջ այստեղ ակնարկներ եղան, բայց ես էլ կփորձեմ մի քիչ ավելի բաց տեքստով դրա մասին խոսել։ Ուրեմն, ու խոսքս հատկապես ուղում եմ դատական իշխանությունում աշխատող այս պահին մեր գործընկերներին և նաև այն պոտենցիալ իրավաբաններին, որոնք ուզում են դատական իշխանություն մտնել։ Տեսեք, մենք խոսում ենք պրոցեսների թերի լինելու մասին, վճռաբեկ դատարանի դատավորների ընտրելու, որտեղ պարտադիր պետք է լինի 3 թեկնածու, եւ այդ 3 թեկնածու չլինելու դեպքում մնում է տեղը թափուր, բայց մենք չենք խոսում մեկ ուրիշ բանի մասին, որ ինչու պետք է նման ըստ էության շատերի համար ցանկալի տեղերի համար մնան թափուր տեղեր, այդ ժողովրդական լեզվով ասած լինի նիդաբոր, որը շատ տարօրինակ է անկեղծ ասած։ Եվ ես ուզում եմ բաց ասել, որ մենք շատ ենք լսում, որ ազգային ժողով եկող երրակներում կան ֆավորիտ թեկնածուներ, եւ այդ ֆավորիտ թեկնածուներն են անպայման ընտրվելու ազգային ժողովի կողմից։ Ես ուզում եմ թե իմ անունից, թե ենթադրում եմ նաև իմ գործընկերների անունից ասել, որ չկան և չեն կարող լինել ֆավորիտ թեկնածուներ։ Եվ եթե ինչ-որ մեկը նման բան կասի կամ կտարածի նման լուրեր, ապա նա ստում է, զբաղվում է միգուցե նաև ինքն իր ավճությամբ, որտեղ դա իր լիազորությունների շրջանակում չէ որոշել, թե ով է ընտրվելու ազգային ժողովում դատավոր։ Իդեպ, մենք խոսում ենք դատավորների մասին, բայց համարեք, որ սա վերաբերում է բոլոր տեսակի ազգային ժողովի կողմից ընտրվող պաշտոնյաներին։ Մենք էս էլ ենք ունենալու այս քառորիայի ընթացքում ընտրություն, և բոլորի դեպքում այս մոտեցումը կիրառելի է։ Եվ ես վստահ եմ, որ եթե այս խոսակցությունները վերանան այս ֆավորիտ թեկնածուների մասին, մենք ոչ միայն նիդաբոր չենք ունենա, մենք ունենանք այնպիսի մրցակցություն այդ երրակները համալրելու, որ կարիք չլինի օրինակ մտածել նույնիսկ պոտենցիալ վաղա սահմանադրություն փոխելու ավելի պարզ ընթացակարգ սահմանելու համար։ Հետևաբար կոչ եմ անում հարգելի գործընկերներ այսուհետ ավելի ակտիվ լինել նման թափուր տեղերը համալրելու գործում, վստահ լինել, որ որոշումը կայացում է միայն այստեղ, այս ամբիոնում քննարկումից հետո, իհարկե նաև կոչ անելով մեր գործընկերներին ընդդիմության մասնակցել այդ քննարկումներին, և վստահ լինել, որ մենք ընտրելու ենք լավագույններին, թե իրենց մասնագիտական ունակությունների առումով, թե իրենց նախկինում ցուցաբերած վարքագծի և արժեքների և սկզբունքների առումով, որտեվ այո, պարոն Վարդանյանը ճիշտ նշեց, ես էլ եմ միշտ նշում եմ, իշխանությունները և ընդդիմությունները հավերժ չեն, նրանք սովորաբար տեղերը փոխում են իրար, և իմ պատկերացրած օրինակ Հայաստանում ժողովրդավար, մենք պետք է մեր տեղը զիջենք ինչ-որ մի օր ընտրությունների միջոցով, և ես ուզում եմ, որ իմ երեխաները, ես և իմ երեխաները ապրեն այնպիսի երկրում, որ դատավորները իրոք առաջնորդվեն միայն իրենց խղճով և Հայաստանի Հանրապետության օրենքներով և միջազգային պայմանագրերով, եթե այդպիսի կան։ Հետևաբար ես սա շատ կարևոր համարեցի արձանագրել, եկեք վերջ տանք այդ ասեկոսներին, ինչ-որ ֆավորիտների կամ ոչ ֆավորիտների մասին, և մի բան էլ վերջում ավելացնեմ ու ավարտեմ, ես կարծում եմ, որ նաև ազգային ժողով գալն է վերաբերմունք ազգային ժողովի ինստիտուտին, կամ չգալը նույնպես վերաբերմունք է ազգային ժողովի ինստիտուտին, և նաև այդ մրցակցային հնարավորությունից օգտվել կամ չօգտվելն է ազգային ժողովում լինելը, և ես քննարկումների մասնակցելը, հետևաբար այո, մենք պետք է հնարավորություն ունենանք բոլոր թեկնածուներին լսելու, բայց եթե ոմանք մեզ զրկել են այդ հնարավորությունից, կներեք, մենք մեղավոր չենք, որ իրենք մեզ զրկել են, այնտեղ իրենք են մեղավոր, որ իրենց զրկել են իրենց լսելու հնարավորությունից։ Հետևաբար ամփոփելով ելույթս, ցանկանում եմ մեզ այս քննարկումների հիման վրա ողջամիտ որոշման կայացում, որը իհարկե կարտահայտվի փակ գաղտնի քվեարկությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։